Դուք ձեր խոսքում ասացիք, որ միակ երկիրը, միակ պետությունը, որ օգնություն տրամադրեց մեզ, դա Ռուսաստանն էր։ Հիմա իշխանությունները դա այլ տեսանկյունից են մատուցում եւ ասում են, այդ տեսնում եք, այնքան լավ են մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, որ մեզ օգնություն են տալիս, դուք ՄԳԻՄՈ-ում եք աշխատում, Russia Today-ում եք աշխատում, ավելի ձեզ համար կարծես տեսանելի են, թե իրականում ինչպիսին են այդ հարաբերությունները, նկատում եմ երկու կողմից է տեսանելի։ Հիմա լավն են, թե վատն են հայ-ռուսական հարաբերությունները։ Գիտեք, հարցը իրականում շատ բազմաբովանդակ է եւ ինձ իթիվս այլ հարցերի, որոնք կենցաղայնացվում են, հա, այսպես բերվում են շատ պրիմիտիվ, այսպես ներողություն եմ խնդրում, ջանջիգարի մակարդակի, հա, այս խոսակցության մակարդակի են բերվում, էս էլ այդ տեսանկյունից է, հա, որ տեսեք այսպես, տեսեք ես 2.5 անգամ հեռախոսով խոսացի կամ 3 անգամ չգիտեմ ինչ արեցի, սելֆի արեցի եւ այլն։ Հարցը իրականում շատ ավելի բարդ է, տեսեք։ Ակնհայտ է, որ Ռուսաստանի եւ Հայաստանի միջպետական հարաբերությունները շատ ավելի բարձր են պատե քաղաքական շահերից, ինչ որ անձնավորված մոտեցումներից եւ այլն։ Սա առաջինը, սա միանշանակ է։ Երկրորդը հասկանալի է, որ ինչպես ասում են, միամիտ մարդ այս մեծ քաղաքականության մեջ չկա։ Շատերը շատ լավ գիտեն Ռուսաստանում, թե ովքեր են եկել իշխանության։ Շատերը նրանցից հայտնի են հակառուսական նույնիսկ ցույցերով։ Այսինքն կան այսօր առնվազն ես ճանաչում եմ 2 նախարարի, որոնք Ռուսաստանի դեսպանատան առաջ հակառուսական ցույցեր էին կազմակերպում։ Նույն Նիկոլ Փաշինյանն է հայտնի իր հակառուսական հայտարարություններով։ Ակնհայտ է, որ սա չէր կարող այսպես դե լավ, որ եկել են իշխանության, ուրեմն մոռանանք, այդպես չէր կարող լինել, չէ՞։ Մոսկվան արդյունքներին չի ավարտում։ Ակնհայտ է, որ սա այսպես ասած մի դարակում այս հանգամանքը դրված է եւ այդտեղից որոշակի հարաբերություն է բխում։ Ասեմ ավելին, երբ որ գալով իշխանության քո մոտեցումը 180 աշճանով կամ 360 աշճանով դա ավելի կասկածելի է։ Փոխում ես, այսինքն ստացվում է, որ դու հիմա հանդիպեցիր պրագմատիկ այն շահերին, որոնք ստիպված ես հետապնդել, երբ որ դու իշխանություն ես, եթե նույնիսկ հոգուտ խորքում դեմ ես նրան, ինչ ես անում։ Այսպեսի երկվություն է առաջանում, հա, սա երկրորդ հանգամանքն է։ Երրորդ հանգամանքը ակնհայտ է, որ Ռուսաստանի պետության համար կարևորը հայ ժողովրդի բարեկամությունը պահպանելն է, հայ ժողովրդի հետ բարեկամական հարաբերությունները պահպանելն է եւ իհարկե չդավաճանելն է այն գործընկերներին, որոնց հետ տասնամյակների աշխատանքի հաջողված փորձ կա։ Դուք ճիշտ հասկացեք, ես այս ամենը ասում եմ, չակնկալելով, որ երկու իշխանությունները պետք է այսպես լրիվ նույնացվեն եւ գիտեք, եթե Ռուսաստանն է, մենք պետք է sense լիարժեք նույն տեսակետներ ունենանք։ Բացարձակապես անցած իշխանությունները անցած տասնամյակների ընթացքում բազմաթիվ վիճելի հարցեր են ունեցել, որոնք կարգավորվել են։ Բայց դուք գիտեք, որ այն կենսական նշանակության հարցերը, որոնք կային պետության համար, ժողովրդի համար, հաջողությամբ լուծվում էին եւ շատ ժամանակ բնակչությունը, ժողովուրդը նույնիսկ չէին իմանում այդ լուծումների մասին։ Եվ քաղաքական հարցությունում էր լուծում, օրինակ գազի գինը, պարոն Սողոմոնյան։ Փաշինյանը խոսում է Պուտինի հետ, մեր կառավարության կայքում դրված է, որ խոսել են գազի գնից։ Մենք նայում ենք Կրեմլի կայքը, այնտեղ չկա դրա մասին տեղեկատվություն եւ մանիպուլյացիա է արվում նաեւ այս օրերին, պարոն Սողոմոնյան, որ դա ուղիղ կապ ունի երկրորդ նախագահի ազատության մեջ հայտնվել չհայտնվելու հետ գազի գինը։ Այսինքն, եթե վաղը գազը թանկանա, ներողություն եմ խնդրում, եթե վաղը գազը թանկանա, ես չեմ զարմանա, եթե ասեն, այ տեսեք, մենք Քոչարյանին պահեցինք անազատության մեջ իրականացնելով արդարադատություն, իրենց բառերով եմ ասում, բայց տեսեք գազը թանկացրեց։ Գիտեք, ես չեմ ուզում այսպես ասել, չէ, գիտեք, բացարձակապես այդպես չի, որովհետև ես առաջի անգամ չի, որ հիմա կասեմ, ես բազմիցս ասել եմ, նախագահ Քոչարյանի ապօրինի կալանքը հսկայական նշանակություն ունի հայ-ռուսական հարաբերությունների համար։ Այն նշանակություն ունի, որքան էլ որ իշխանությունները փորձեն դա այսպես քողարկել, հա, ասել չէ, դե ինչ կապ ունի։ Ուրեմն այնքան նշանակություն ունի, ընդ որում նաև ներքին շուկայի համար։ Շուկա էսի նկատի չունեմ, հիմա իսկական շուկան։ Ներքին սպառումը, հա, նկատի ունեմ։ Հիմա ես իհարկե անուններ չեմ տա եւ կայքերի անունները չեմ բացահայտի, բայց նույնիսկ դուք որ պատկերացնեք, սրանից մի քանի ամիս առաջ բացահայտ փորձ է արվել
ռուս բարձրաստիճան պաշտոնյանից մեկի խոսքը նենգափոխել եւ ներկայացնել առայն թե Քոչարյանի կալանքը որևէ նշանակություն չունի հայ-ռուսական հարաբերությունների համար։ Եվ որից հետո բավականին տհաճ պատմություն բացվեց, ես ինքս իմացել եմ դրա մասին զանգից հետո, որտեղ այդ պաշտոնյայի հետ զրույց եմ ունեցել, որ ինձ ասել է ես նման բան ուղղակի չեմ ասել։ Եվ հետո այդ ամբողջ գծիկը բացվեց, պարզվեց դա ինչպես է տեղի ունեցել։ Այսինքն իշխանությունների համար սա հսկայական նշանակություն ունեցող հարց է, եւ իրենք շատ լավ հասկանում են, որ չի կարող ապօրինի կալանավորված Ռոբերտ Քոչարյանը, որի հանդեպ Ռուսաստանի ղեկավարը կոնկրետ վերաբերմունք է ցույց տալիս տարբեր առիթներից օգտվելով։ Չի կարող այդ հանգամանքը ազդեցություն չունենա հայ-ռուսական հարաբերությունների վրա։ Հիմա ասածս ամփոփելով ասեմ հետեւյալը, ես հուսով եմ, որ այս բանաձևը կպահպանվի, ես հիմա ինչ որ ասում եմ, որովհետեւ ամեն ինչն էլ չափ ու սահման ունի։ Ես հուսով եմ, որ միջպետական հարաբերությունների առնվազն բավարար մակարդակ կպահպանվի, քանի այս կնճիռները վերացված չեն։ Բայց ես չեմ կարող բացառել, որ կգա մի սահման, այդ սահմանը կանցնի եւ մենք կտեսնենք բոլորովին այլ պատկեր։ Ես ուզում եմ ձեզ հիշեցնել, ընդամենը 1 ամիս առաջ, նույնիսկ ավելի քիչ, ռուսական ամենահեղինակավոր մամուլի միջոցներում, ուրեմն այն արտահոսքը, որը մենք ինչպես գիտենք, երբեք պատահական չի լինում։ Առ այն, որ եթե նախագահ Քոչարյանի հետ այս ուրեմն հարցը չկարգավորվի, այս ապօրինի կալանքը չվերացվի, ապա նրա ապօրինի կալանքը դառնալու է հայ-ռուսական քաղաքական օրակարգի թեմաներից մեկը, ընդ որում գլխավոր թեմաներից մեկը։ Ես ձեզ հաշվեք ցիտում եմ, այդքան մոտիկ ասում եմ տեքստին, թե ինչեր այնտեղ գրված։ Այնպես որ հուսով եմ միջպետական հարաբերությունները չեն տուժի այնքան ժամանակ եւ այդ վնասները մենք որպես ժողովուրդ, որպես պետություն չենք կրի այնքան ժամանակ եւ այդ ժամանակը շատ կարճ է, քանի դեռ ուրեմն տարբեր խնդիրներ այդ թվում նախագահի ազատության հարցը լուծված չէ։